Այս ադրբեջանցիները էկոլոգներ չեն, ինչպես ներկայանում են, գործակալներ են։ Ոչ այլ ինչ են, քան ագենտներ։ Տպավորությունը եվրոպական խորհրդարանի էկոլոգ պատգամավորինն է։ Ֆրանսուա Ալֆոնսին ասում է, որպես բնապահպան լավ է տարբերում իրական էկոլոգներին շինծուներից։ Ֆրանսիացի պատգամավորը Հոյդա Հայդատի գրասենյակի ներկայացուցիչների ուղեկցությամբ փաստահավաք առաքելությամբ եղել է Սյունիքի ադրբեջանական վերջին ագրեսիայից տուժած բնակավայրերում։ Արձանագրել է, Ադրբեջանը հայկական տարածքները հայաթափելու ծրագիր է իրականացնում։ Անմիջապես չունենք այդ հնարավորությունը, որպեսզի բլոկադան ապաբլոկավորվի, բայց մեր նպատակն է, որպեսզի կարողանանք նպաստել, ստեղծել պայմաններ, որոնք այս բլոկադայի շարունակությունը Բաքվի ռեժիմի համար քաղաքականապես կդարձնեն անհնար։ Այլ կերպ ասած, պրեսինգ պետք է անենք, ասում է ֆրանսիացի պատգամավորը։ Անհրաժեշտ է համարում, որ Եվրամիությունը այդ պրեսինգն անի ու նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ն միջամտի։ Գրավյալ տարածքներում Ադրբեջանը նաև հայկական շատ մշակութային արժեքներ է ոչնչացնում, ասում է եվրոպացի պատգամավորը։ Եվրոպան հնարավորություն ունի սանկցիաներ կիրառել Ադրբեջանի նկատմամբ, և այդ ճանապարհի վրա ենք ուզում դնել Եվրոպական Միությանը։ Հաղագայի դատարանը 3 բավարար չհամարեց Հայաստանի ներկայացրած փաստարկները, որոնց համաձայն Ադրբեջանն է փակում Արցախի գազատարի փականը։ Միթե դա ակնհայտ չէ, էլ ի՞նչ փաստեր են պետք Եվրոպային։ Բոլորս հասկանում ենք, որ դրանք արվում են, որպեսզի Ղարաբաղի ժողովրդին դրդեն լքել այդ տարածքները։ Աս վերջին բոլոր հերացները, գազի մատակարարումը եւ այլն, մարտահրավերան են անտին պետք է հասցնել հոն, որ իրենց նպատակը էթնիկական զդումն է։ Հոյդա Հայդատի Եվրոպայի գրասենյակի նախագահը վստահեցնում է, իրենց աշխատանքը արդյունք է տալիս։ Եվրոպան համոզվում է, որ Արցախում նոր ցեղասպանություն չի լինի, եթե արցախցիների ինքնորոշման իրավունքը առաջնային մնա, այլ եթե Հայաստանի իշխանությունն էլ կարևորի Արցախի ինքնորոշման իրավունքը։ Մենք ունենք ամբողջական իրավունք նաև պահանջելու Արցախի ժողովրդին ազատ ինքնորոշման իրավունքը, որպես էթնիկական զդում չլա։ Արփիս Քեսյան, Իրինա Գևորքյան, Հայլուր։